Իր կյանքի հետաքրքիր պատմություններով իմ տաղավարում Արտյոմ Մարկոսյանն է։ Մայր հայրենիք, որ ասում են, հո հենց այդպես մտածված չի, չէ՞։ Վերջի վերջո քո առաջին ծնողը նաև հայրենիքն է։ Արտյոմն իր կյանքի ճանապարհն անցնում է հարթ և հստակ քայլերով, որովհետև գիտի որտեղից սկսել և ուր գնալ։ Եթե մարդ չունի սեր, հարգանք և մոտեցում մեծին, իր փոքրում էլ չի կարենա ոչ մի բան անել։ Ինչ անակնկալ իրեր են բերվում մեր տաղավար և ինչ գիր է գրված կտորի վրա։ Բացեք, հասկանանք ինչ է դա։ Օ, սա իմ վերջին զանգից է։ Սա ինչ է։ Պատմական օրացույց։ Կյանքի մեծագույն արժեքը ընտանիքն է։ Արտյոմը պատմում է նաև իր ընտանիքի մասին։ Ընտանիքը դա այն սրբության սրբոցն է, որտեղ մուտք ու ելքը շատ սահմանափակ պետք է լինի։ Կյանքի դժվարությունները և թուլացրել, և կոփել են Արտյոմին։ Կան հարվածներ, որոնք թուլացնում են։ Թուլացնում են։ Հետո դու շատ երկար վերականգնվում ես։ Միգուցե հարվածներ կան, որոնցից դու չես էլ վերականգնվելու։ Կան դժվարություններ, որ կոփում են, սովորեցնում են։ Ով է Արտյոմ Մարկոսյանի անակնկալ հյուրը։ Արտյոմին ուղղված նամակը ևս հետաքրքիր բովանդակություն ունի։ Այնտեղ ասելիք կա, ով է նամակի հեղինակը։ Դու արդեն կռահում ես ես ով եմ։ Մնում է ես հասկանամ ով եմ ես։ Խոստովանություն, ուրբաթ օրը, 22:30-ին։